Կինազան, ամբիոնից պահանջում եմ ներողություն խնդրեք ձեր լկտի վարքագծի համար։ Լենա Նազարյանը վիրավորական արտահայտության համար ներողություն չի խնդրում անգամ դատարանի վճռից հետո։ ԿՊԱ-ական падգամավորը նաև պետք է տույժ վճարի 300 000 դրամ։ Թովմասյանի գնահատականով այսպես իշխանությունը նսեմացնում է դատարանների դերն ու անարգում այդ ինստիտուտը։ Դատարանում երաստիճան համակարգով անցել ենք, բոլոր ատյաններում մենք հաղթել ենք։ Բայց падգամավոր այսօրվա դրությամբ Լենա Նազարյանը չի կատարում վճիռը։ Այսինքն մենք գործ ունենք բեսպրեծելի հետ։ Թովմասյանի փաստաբանը Նազարյանի բնակության եւ աշխատավայրի հասցեով պաշտոնական նամակ առաջարկ է ուղարկել։ Դատարանի դուրը չհասնել եւ հարցել ու ծել արտադատական կարգով, բայց ապարտյուն։ Այս որ կողմը ԿՊԱ-ական падգամավորին երկու պահանջ է ներկայացրել. ներողություն խնդրել եւ տուգանք վճարել։ Առաջին ատյանի եւ վերաքննիչ դատարանները հայցը բավարարել են մասնակին։ ներողության մասը բավարարել է, իսկ գումարի բռնականացման մասով մերժել է։ Դրա դեմ մեկ կողմից վերաքնիչ բողոքը ներկայացվել, վերաքնիչ բողոքը բավարարվել է, իհարկե կրկին մասնակիորեն, որովհետև որպես գումարի փոխհատուցում պահանջվել է բռնականացել 1 միլիոն դրամի չափով գումար, սակայն վերաքնիչ դատարանը այդ պահանջը նույնպես մասնակի է բավարարել եւ որոշում է կայացրել 300 000 դրամ բռնականացելու վերաբերյալ։ Նազարյանի ներկայացուցիչը նույնպես դիմել է դատական ատյան ու բողոքարկել վերաքննիչի որոշումը։ Վճռաբեկը սակայն թողել է անփոփոխ 1 միլիոն դրամի փոխարեն ինչու 300 000 դրամ։ Դատարանի այս որոշումը ուշագրավ պարզաբանում ունի։ Լենա Նազարյանի փաստաբանը ներկայացրել էր մի շարք փաստաթղթեր, որ իրենք վարկով են ապրում, շատ ֆինանսապես ոչ այնքան լավ վիճակում են, հետևաբար չեն կարող շատ վճարել։ Դրա համար դատարանը Լենա Նազարյանի սոցիալական վիճակը հաշվի առնելով բավարարել է ընդամենը 300 000 դրամի փոխհատուցում։ Հայց որ կողմը պահանջել է, որ իշխանական падգամավորը ներողություն խնդրի ազգային ժողովի ամբիոնից, նույն այնտեղից, որտեղից նա վիրավորել է գործընկերոջը։ Դատարանը, սակայն հղումանելով ԱԺ կանոնակարգ օրենքին, մատնանշել է. երկրի համար 1 քաղաքական ամբիոնը նախատեսված չէ վիրավորելու, այնուհետև ներում հայցելու համար։ Հետևաբար ներողության տեքստը պետք է հրապարակվի առնվազն 1000 տպականակ ունեցող պարբերականում։ 1 տարի Լենա Նազարյանը չի կատարում դատարանի վճիռը։ Մենք իհարկե դիմել ենք ԴԱՀԿ-ը եւ սպասում ենք արձագանքներին։ Եթե չկատարի, ես հետևողականորեն գնալու եմ դատախազություն եւ պահանջելու եմ, որ քրեական գործ հարուցվի, արդեն քրեական հետապնդում հարուցվի Լենա Նազարյանի նկատմամբ դիտավորյալ քրեական հանցագործություն իրականացնելու համար։ Այն ժամանակ ազգային ժողովի փոխնախագահ Լենա Նազարյանի նյարդերը տեղի էին տվել, երբ Թովմասյանը խոսել էր դիահերձարաններում զինծառայողների աճումների եւ մասունքների պահման պայմանների մասին։ Նազարյանի փաստաբանը վիրավորական բառը այլ կերպ մեկնաբանելու համար դիմել էր Բրյուսովի համալսարան, որտեղից պատասխանել էին՝ իդիոտ բառը հին հունական ծագում ունի եւ նշանակում է առաջնորդ։ Ասուլիսից հետո Լենա Նազարյանը Պանորամայի հարցմանի պատասխանն ասել է, որ սպասում է Թագուհի Թովմասյանի նամակին գրությանը, որպեսզի կատարի դատարանի որոշումը։ Ոչ ինձ, ոչ իմ փաստաբանին չեն փոխանցել իր հաշվե համարը։ Ինչ է, գումարը կանխիկացնեմ, տանեմ ազգային ժողովի դահլիճում, իրեն վճարեմ, պատասխանել է падգամավորը։ Սևակ Վարդումյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն,